Արցախի շրջապակում ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այժմ քննարկենք Արցախի շրջապակումը։ Մինչ այդ դիտենք այն ամենը, որը լավ չեք հասկանում, և դրա պատճառը ոչ թե դուք եք, դրա պատճառը այն մարդիկ են, որոնք եղանակ ստեղծող էին և հեռացան Հայաստանից։ Այժմ, որպեսզի ձեզ սպարս լինի, քննարկենք այս շղթայական մեխանիզմը։ Սրանք իրար հետ կապված են։ Ինչով են սրանք իրար հետ կապված, այդ ամենը ասել եմ բազմաթիվ ֆիլմերում։ Այն տարածությունները, որոնք իրենցը չի զբաղեցնում են սրանք, և սրանք մի մասը, որը իրենց տարածությունը չի, դրա համար նրանք պետք է անընդհատ զավթեն։ Եվ վերջին էտապում, դնելով այս երկու ոչնչություններին, բերեցին նաև Թաթարստանից այս թաթար ոչխարին, և Արցախը հայաթափում են։ Աշխարհում ձեր կարծիքով ոչ ոք ոչինչ չի խոսում, ոչ ոք ոչինչ չի ասում։ Իհարկե պարզ է, որ աշխարհում ասում են, դուք ինչ ցանկանում եք, մենք դա էլ կկատարենք։ Իսկ Նիկոլի ասած ցանկությունները դա նույնն է, որ Արցախը Ադրբեջանի կազմում է։ Նախորդ ֆիլմում շատ պարզ բացատրեցի, որ երկու հոգի են եղել, որոնք հող են վաճառել՝ Եկատերինան և Նիկոլը։ Եվ այսօր այս շղթան անընդհատ ֆռռում է, և սրանք բոլորը ֆինանսով իրար հետ կապված են, և Նիկոլին, Արայիկին, թե թաթար ռոբոին, նրանց արդեն հետաքրքիր չէ Հայաստանը, ոչ էլ հայ ազգը։ Նրանք գիտեն, որ հայերը իրենց փողոցում քարերով են սատկացնելու, դրա համար նրանց ավելի լավ է մնան սրանց շարքերում, բայց այդ էլ սրանք չհասկացան, որ վերջնական ամբողջ Արցախն ու Հայաստանը տալուց հետո սրանք իրեն գլխատելու են, նախ շնորհավորելու են իրենց, մեծարելու են այստեղ ընտեղ, աշխարհում ցույց տալու համար, որ հայերը սրիկա են, ազգադավ և հող վաճառող, այն էլ փաթեթով ժողովրդի հետ։ Հետագայում թքելու են նրանց վրա, հենց այդտեղ են թքելու նրանց վրա, և ասեն, որ գնացեք ձեր տեղը վեր ընկեք։ Նրանք դա էլ լավ գիտեն, միայն ձգում են ժամանակը, որ մի քիչ ավելի երկար ապրեն, բայց ինձ թվում է, Հայաստանում մեծ մասը ունեք երեխաներ, թոռներ, եթե դուք էթնիկ հողի մասին չեք մտածում, ապա պետք է դրա մասին մտածել։ Եվ այժմ կբերեմ մի շարք փաստեր, որից հետո կխոսենք ավելի պարզ։ Լաչինի Միջանցք։ Ինչ են ասում Լաչինի Միջանցք։ Չէ՞ որ Արա Պապյանը վերջին անգամ այդ անձնավորությունը, մինչ այդ և Նեմեսիս կատարողները և դրանից հետո արևմտյան երկրների Հայաստանի դաշնակները և բոլորը շեշտել են, որ Հայաստանի տարածությունը ըստ ազգերի լիգայի ընդունած քարտեզի շատ մեծ է, 160 000 քառակուսի կիլոմետր, իսկ Նիկոլը հիմնվել է, որ մերը 29,800 քառակուսի կիլոմետր է։ Այն էլ, ինչպես նշել եմ միշտ, այս վիզը բարակ։ Եթե սա տալիս եք և փորձում եք լավ ապրել, լավ ապրելու ձեր իմաստը որն է, որ անընդհատ վախի մթնոլորտում, եթե սա տվեցիք, նշանակություն չունի սա Արցախն է, Նախիջևանն է, թե ինչ-որ մի փոքրիկ անկլավը, եթե դա տվեցիք առանց կռվի, ապա միևնույն է, ամբողջը պետք է նրանք ցանկանան և ամբողջը տալու եք, իսկ դրանից հետո ինչ է լինելու
ձեր հետ։ Եվ մանրամասնեմ ամեկը, որ դրանից հետո խոսենք։ Խոսքի իրական արժեքը։ Դուք ինչպես Հայաստանում, այս մեծ մասը, այնպես էլ Ռուսաստանաբնակ մոտ 3 միլիոն հայերի կարծիքով, որոնք Ռուսաստանում ամենաշատն են մյուս ազգերի նկատմամբ, մյուսներին ռուսները ասում են ռուսներ, չեչեն, ինգուշ եւ այլն ասում են ռուսներ, եւ իրական ռուսական ֆեդերացիայի մեջ գտնվող ազգերից, եթե դրանց մեկ ռուս ազգ անվանենք, ապա ամենից շատ հայերն են, որից հետո ուկրաինացիք։ Բայց այդ ամենը թողնենք մի կողմ։ Ռուսաստանի հայերին ես ասացի, որ ձեզ խայտառակ մահ է սպասում։ Նույնիսկ Ուկրաինա տերտերի Վազգենի աղբոր հրահանգով գնում են Ռուսաստանի կողմից կռվելու։ Ռուսները թքում են իրենց պետության վրա փախչում, հայերը գնում են կռվելու, իբր տալու են քաղաքացիություն։ Որտեղ են ձեզ տալու քաղաքացիություն? Այնտեղ, որը վաղուց արդեն վաճառված, կործանված է։ Այժմ Ռուսաստանի հզորության մասին խոսեմ, որպեսզի ձեզ պարզ լինի։ Ռուսաստանում, ինչպես գիտեք, ապրում է 140 միլիոն մարդ, մոտավորապես։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ապրում է 335 միլիոն մարդ։ Ամերիկայում 205 միլիոն էր, Սովետական Միությունում 250 միլիոն։ Եթե Սովետական Միությունը քանդվեց և դրանից հետո Ռուսաստանը 150 միլիոն էր, այժմ Ռուսաստանը դարձել է 140 միլիոն, այն էլ գնացածների մի մասին, եթե դրանց հաշվենք դրա մեջ, այսինքն այս երկիրը մահացող երկիր է։ Բայց վերցնենք հնան, հայերը չունեն Ամերիկայի Միացյալ Նահանգներին, դրա համար երկուսինը ցույց են տալիս, Ռուսաստանինը հայերեն, սա Ռուսաստանինն է, սա Ամերիկայի Միացյալ Նահանգներին, եւ այստեղ երևում է, որ սա Ռուսաստանինն է, սա Ամերիկային։ Ընդհանուրը ռուսներինը կազմում է 4.323 տրիլիոն, իսկ Ամերիկայինը կազմում է 25.46 տրիլիոն, այսինքն 6 անգամ ավելի։ Մեկ շնչին ընկնող հնան Ամերիկայի Միացյալ Նահանգներում 65.254 դոլար է, իսկ Ռուսաստանում 30 դոլար, տարբերությունը տեսակ, Ռուսաստանը 49-րդն է, ամերիկացի 7-րդը։ Եվրոմիությունից, եթե ամբողջությամբ վերցնենք, դրանից հետո Ամերիկայի Միացյալ Նահանգները 2-րդն է։ Եվ սրանից հետո, եթե 6 անգամ նրա հնան ավելի քիչ է, քան Ամերիկայի Միացյալ Նահանգներին, նույնը եթե մենք այստեղ նաև վերցնենք Եվրոմիությունը, մի 25 էլ այդտեղ գումարենք, Անգլիան և այդտեղ էլ մի 8 գումարենք, ապա կտեսնենք, որ Եվրոմիությունը, Ամերիկայի Միացյալ Նահանգները և Անգլիան միասին ավելի աշխարհի արտադրանքի և հնայի մեծ մասն ունեն, քան Ռուսաստանը, այսինքն Ռուսաստանը, եթե տալիս է համաշխարային արտադրանքի 2%-ը, 18%-ից ավելին տալիս է ԱՄՆ-ը և 20%-ին մոտ տալիս է Եվրոմիությունն ու Անգլիան, ապա ինչի մասին է այստեղ խոսքը, ինչպես կարող է մեծ
անասունը հաղթել փոքր օրինակի համար ինչպես կարող է կովը, որի չափերը մեծ է, հաղթել վագրին, որը հաշվենք 3-4 անգամ նրա քաշը նրանից փոքր է, ինչպես կարող է հաղթել, եթե նա վագր։ Այսինքն այստեղ բոլոր առումներով դուք սխալվում եք, եւ փաստերին նայեք ուղիղ, թե իրականում այդ երկիրը ինչ է արտադրում, ինչ է անում։ Օրինակի համար, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները այսօր չցանկանա եւ Ռուսաստանին չտրամադրի խողովակներ նավթն ու գազը ուղարկելու, Ռուսաստանը չի կարող եւ պայթեցնեն այդ նավթամուղ գազամուղները, ապա Ռուսաստանը չի կարող ոչ նավթ, ոչ գազ վաճառի, քանի որ նա չունի այդ հնարավորությունը, նույնիսկ այդտեղի այդ գազի նավթի համար խողովակ արտադրի և նրանց էլեկտրոդները, որով դրանք իրար զոդում, սվարկային։ Ձեզ ինչ է թվում, եթե Սովետական Միության ժամանակ ինչ-որ արտադրանքներ և փակեր ամեն ինչ, այդպես էլ մեծ մասը չէր հասկանում, որ արտասահմանը ուրիշ օրենքներով է ապրում, մեր մոտ ուրիշ օրենքներն է, մեր մոտ Սովետական Միությունում բոլորը սպիտակ վերնաշապիկով էին և 120 ռուբլ էին ստանում, իսկ այնտեղ արդեն մարդիկ նասկիները և թաշկինակները մեկ օր օգտագործելուց հետո նետում էին աղբանոց, իսկ մեր մոտ նասկի կամ թաշկինակ առնելու համար ժամերով հերթ են կանգնում, կամ ուտելիքի տեսակները, նրանց մոտ այն ամենը, ինչ այսօր տեսնում եք խանութներում, եղել է այլ, ճիշտ է, փաթեթավորումներում, մեր մոտ ոչինչ էլ չի եղել։ Այսինքն ա նա, որ Ռուսաստանը հզոր է, Ռուսաստանը էս է, այնը Ռուսաստանը կարող էր հզոր լիներ Սովետական Միությունից հետո, եթե նա իրականում բռներ արևմուտքի պոչը և Պուտինը 14 թվականին Ղրիմ չմտներ, և միևնույն ժամանակ Պուտինը և իր շրջապատը 4 տրիլիոնից ավել ամերիկյան դոլար չկողանային, չհաշված երկրորդ էշելոնը, խարդախչիները բոլոր, գողականներ, մաֆիաներ և այլն, որոնց մոտ նույնպես 8 տրիլիոն, բայց ավելի շատ մարդու մեջ է կիսված։ Իսկ Պուտինի միայն հարստությունը կազմում է 1 տրիլիոն 117 միլիարդ ԱՄՆ դոլար, այսինքն գողանալով երկիր չեն կառուցել, դրա համար այդ երկիրը մահանում է, և այդ երկիրը մահանալով Պուտինը դա ոչ պատահական էր, ոչ էլ ոչ մտածված, նա անմիջապես տեսավ, որ դրանից հետո կարող է Ուկրաինայի պատերազմում իրոք պարտվի, անմիջապես Արցախը տվեց և այսօր Նիկոլին նեղում է, որ Հայաստանն էլ տա։ Ձեր կարծիքով աշխարհը լուռ է։ Այժմ նաև մի փաստի մասին խոսեմ, որպեսզի ձեզ բոլորիդ պարզ լինի, եթե բոլոր ֆիլմերը չեք նայում, հենց սկզբից չեք դիտել իմ բոլոր ֆիլմերը, եթե ձեզ համար անհասկանալի է, ապա բոլոր ժամանակներում ես միշտ օգտագործել եմ, որ աշխարհի տերերը նրանք են դաբրո տալիս, թեկուզ էս երկուս, էս երեքին, նրանք եթե դաբրո չտան, նրանք անմիջապես սրանց հարցերը կլուծեին, Արցախի և Հայաստանի հարցով, ինչի համար, քանի որ և աշխարհի տերերից մեկը, որը նաև Հայաստանը եկել, Սերժիկի հետ հանդիպել, Սերժիկը իր տուն է գնացել, փոխանակ նրան գնելու, նրան շողոքորտելու, նրան ասելու, որ մենք հայերս կծառայենք աշխարհի տերերիդ շատ լավ, ամեն ինչ լավ կլինի, որ ինչ ցանկություն ունեք, եթե պետք է կմորթենք, թե գուս ագրեսոր հանդիսանանք Թուրքիային ամբողջությամբ Ադրբեջանի, նրանց դա է հարկավոր, նրանց ոչխարներ հարկավոր չեն, և այսօր ձեզ չթվա, որ Ադրբեջանը վատ գործ է կատարել, մորթելով այդքան հայերի,
Աշխարհի տերերի համար նշանակություն չունի, որ գույնի ոչխարները կան հետանան երկրի երեսից. Նան պետք է, որպեսի վերջը մնա 1 միլիարդ մարդ. 50 միլիոն է, 500 միլիոն է իրենք, 500 միլիոնն էլ ռոբոտների հետ միասին, նրանց համար, որպեսի աշխատեն. Այն ազգերը, ցեղերը, որոնք կմնան. Ես դա միշտ եմ ասել. Եվ ասել եմ, որ սրանք բոլորը հանդիսանում են նրանց շպիոններ, այս երկուսը, սա փոքր լակոտ է կամ սրանք. Եվ այս երկուսին էլ նրանք միշտ տալիս են իրենց հանգները, թե ինչ անեն. Իսկ Հայաստանի հարցով սրանք նաև շեղոյեցին, քանի որ եթե օրինակի համար տերը ձեզ տալիս է, որ պետք է գնաք, օրինակ եմ ձեզ ասում, Երևանից պետք է գնաք Թիբիլիսի, գնեք 100 հատ ավտոմեքենա, դա կատարել եք, թե կո 5 ավտոմեքենա է լավ էլ գնաց լինեք, երկուսը տակ ճանապարհին ջարդեք, փշրեք, դա տերը կարող է ոչինչ էլ չասի. Այսինք սրանք կատարում են տիրոջ հրահանգները, իսկ հայերը ընդհակառակը կատարում են այս լկտիների հրահանգ. Սա է տարբերությունը. Ես ոչ մի անգամ չեմ ասել և չեմ էլ ասում, որ սրանք հզորներ են, սրանք ես են, սրանք են են, սրանք երկուսն էլ սրա մասին, ոչխարի մասին հարց չկա, այս երկուսն էլ նրանք ճիճուներ են, որ պահին ցանկանան աշխարհի տերերը, կարող են նրանց ոչինչ ասնել. Թեկուս այդ մեծ տարածությունը Ռուսաստան կոչող կամ սրանց Հայաստանի ամբողջ տարածության վրա, որոնք սրանք ապրում են իբր, սրանց բոլորին կարող են ոչինչ ասնել. Այժմ նաև այս դիտարկենք Ռուսաստանի ֆեդերացիա կոչվածին, որպեսզի հասկանանք, բացի ինգուշները, և այստեղ մի քանի տեսակն է, երկու տեսակ, որոնք Մոսկվայից մի քիչ հեռու են ապրում, մոտավորապես 120-130 հոգի են դրանք մնացել, և Սև ծովի ափին մյուս ազգը, որը մոտավորապես 1000-1500 հոգի են, բացի դրանք, այստեղ հիմնական բնակչություն չկա, բոլորը սրանք բերովի են. Եվ Ալտայսկի կրայում, բացի Ալտայսկի կրայից, որոնք ռուսների մեծ մասը, ես չեմ ասում Կովկասյան այդ հայկական շուրթված երկրները, Դաղստան եւ այլն, դրանց մասին չեմ ասում, դրանք հայկական տարածություններ են եւ նրանց իրենց պատմությունը վերացրել են եւ նրանք չեն էլ հասկանում, որ հայեր են։ Իսկ սրանք էստեղ աճեցել են, որպեսի հայերը այլևս չկարողանան Հայաստանից դուրս գալ և նույնիսկ էստեղ նորից ուժեղանալ, հետ վերադառնալ, դրա համար մոգոլա թաթարներին բերեցին, լսրեցին և Ղրիմ, և Հայաստան, և Սևծովի ափերը ամեն տեղ, հույների և մի քանի ազգերի Խաչասերումից էլ վրացիներ ստեղծեցին, բերեցին, լսրեցին այդտեղ, հայերս ոչինչ ասնելու համար, որպեսի հայերս չկարողանան կաճել, և պատմությունը, եթե դուք պատմությունը դիտեք, ապա հայերի այսօր 30 տարվա ընթացքում ծնվածները, կամ որոնք 5-10 տարեկան էին Լևոնի ժամանակ, նրանց հարցնեք, ընդհանրապես շատ քիչ տեղեկություն ունեն և աշխարհից, և ամեն ինչից։ Իսկ եթե ձեզ թվում է, որ այս տարածությունը մեծ է, սա իրենից որևէ բան է ներկայացնում, դա այդպես չէ։ Սա Ռուսաստանը նման է մի տան, որը շատ մեծ տուն է երևում, դրսից մի գուցե Սոչու կողմից, Մոսկվայի, Սանկտպետերբուրգի կամ Բելարուսի կողմից մի քիչ հմայելի է երևում, բայց եթե խորանում ես նրա խորքերը, այսինքն նրանք ընդունարանը Մոսկվա, Սանկտպետերբուրգ, Սոչի, Մոչի, մի քիչ Ռաստով, Կրասնադար այդ կողմերը լավացրել են, մնացած է, եթե դուք սկսեք այստեղից մինչև այստեղ շրջել և այս երկիրը փորձեք գնահատել, ապա այստեղ երկիր չկա, եթե նավթը, գազը անցնում է մարդու տան մոտ, և մարդը ծրտի ծմրանը մոտ մեկ
մեկուկես միլիոն մարդ Ռուսաստանում այս ճանապարհներին է մահանում, ապա ինչի մասին է խոսքը? Ինչպես կարող է նման երկիրը փորձի ձեզ փրկել, ինչով պետք է նա ձեզ փրկի, կամ հայերը տեսնեն, որ լրվել մնացել եք, ինչն է ձեզ դրանում պահում? Իսկ գիտեք, որ ձեր սիրելի Պուտլերը նաև ինչ է այդ իր հաղորդումների մեծ մասին հայեր վերցրել, դա պատահական չի, նա կարող էր ադրբեջանցիներ վերցնել, ադրբեջանցիները ավել լավ կխոսեին, դա պատահական չի, որ մեծ մասը հայեր են, դա նրա համար է, որպեսի հետագայում, եթե հայերը փորձենել այս Պապյանի ասած Վիլսոնյան Հայաստանի հարցը բարձրացնել, վերցնել, աշխարհին փորձի ցույց տա, որ տեսեք հայերը ինչքան սրիկա են, Մարգարիտա Սիմոնյան, Շահինյան եւ այլն, այդ բոլորին ցուցադրելով եւ ասի, որ նրանք ծախուր լկտի արարածներ են, եւ չեչենների կամ այլ ազգերի միջոցով նաեւ հայերին սկսեն ամբողջ Ռուսաստանով մեկ վերացնել, դա միշտ եղել է, բոլոր դարերում եղել է, հայերը, երբ որ ասում եք ռուսները Կիևյան Ռուս կամ Մոսկովյան գուբերնիա 2226 թվականներից, այդ ժամանակ ոչ մի ռուսական կամ Կիևյան Ռուսիա էլ չի եղել, Խրմում ամբողջությամբ հայերն են ապրել, անգլիացիների հետ վերջին խորհրդակցության ժամանակ Եվրոպան հանձնելուց հետո մոտ 3600 տարի առաջ սրանից, և նույնիսկ Ուրալի ամբողջ երկարությամբ Մոսկվա կոչող այդ ճահիճներում և ամեն տեղ հայերն են հսկելուց եղել, դա ամբողջը հայկական տարածություններ են, որտեղից նրանք Երկաթը և այլ հանածոներ բերել են Հայաստան, սա է ճշմարտությունը, իսկ նրանք շատ լավ էլ գիտեն այդ գաղտնի պատմությունները, ինչպես նշեցին նաև Աղանստան ներ քաշվելուց հետո նախ Բրեժնևը, հետագայում ամերիկացիք, նրանք այդ քարանձավները, ամենաշատ քարանձավները հայերը թողել են Աղվանստանում. Աղվանստանը իրականում հայերի համար աղվանքն է, և այդտեղ ամենահզոր քարանձավներն են հայերը կառուցել, որպեսզի եթե թշնամիները, երբ որ անգլիացիք արդեն այստեղից մոգոլներից և Ալթայսկի կրայից բերում էին դեպի Հայաստան հայերին ոչնչացնելու այս ոչխարներին, բայց հիմնականում իրենք ու շվեդ նորվեգներն էին կռվում, սրանք հետագայում իբր սրանք են կռվող հաղթողները, այդպես էլ սկսեցին ոչնչացնել և այսօր հետքերն են ջնջում. Իսկ եթե այժմ մենք վերցնենք և դիտարկենք այս ամենը, և ձեզ էստեղ հարց, թե արցախցիների, որոնք սողամահիկ լինում, և Հայաստանի բնակչությանը, սրանց տվասները դուք բոլորը տել լավ գիտեք. Այժմ դիտարկենք սա, փորձել, թե չփորձել. Այս երեքին փորձել եք, տվեցինք մի փոքր, ուզեցին ամբողջը, այժմ էլ սրա ազնիվ խոսալ է, ընդհանրապես ինձ դուր է գալիս ես ոչխարի, հիմա էլ սա ճիշտն է ասում, սրանք փորձում են ամբողջը, ամբողջ Հայաստանն են ուզում, այսինքն հիմա ձեզ համար այս երեքը, որ իրենցից ոչինչ չեն ներկայացնում, այս երեքի ընդհանուր տրվածը, արտադրանքը և ունեցածը զորությունը ավելի փոքր է, քան Մակրոնին, ավելի փոքր է, քան Իրանին, և դրանից հետո ես չեմ ասում նաև այս երկու երկրները, չեմ ասում Գերմանիան, Իտալիան, լավագույն յոթնակը,
Միայն սրանց եմ շեշտում, ովքեր Հայաստանի համար լավ խոսք են ասել և առաջարկել են։ Հիմա ինչ է ձեզ հարկավոր հայերիդ, որ սրան կանխնդրեն, ձեր անկողնու մեջ բոլորի դնեն քնեն, ադրբեջանցիներին, թուրքերին, ռուսներին ձեր մոտ կրակեն և ասեն հանգիստ քնեք, առավոտը վերկենակ, ամեքիդ առաջ դնեն ձեր հացը, որպեսի ուտեք։ Ինչ է ձեզ հարկավոր, թե արցախցիներիդ, թե հայաստանցիներիդ, Արցախը շրջափակման մեջ է, բայց ինչ եք կարծում։ Նիկոլը հայտարարում է Արցախը Ադրբեջան է, եթե Արցախը Ադրբեջան է, այսինքն հայերը անլեգալ ապրում են այս անձնավորության երկրում։ Եթե ապրում են այս անձնավորության երկրում, հիմա ուշադիր լսեք, եւ չունեն այդ երկրի անձնագիրը, ուրեմն նրանք անլեգալ են, կարող է եւ դեպորտացիա անել այդ երկրից, եւ կարող է բանտերը նետել որպես տերորիստ, ինչ ցանկանա, կարող է բոլորիդ հետել անել։ Հայաստանի ներկայացուցիչը, որին իբր հայ ամբողջ հասարակությունն է ընդունել կամ մեծամասնությունը, նա հայտարարում է դա, իսկ դրանց հետո ինչ եք ցանկանում, որ Արցախը շրջափակման մեջ չլինի։ Ես չեմ ասում սրանց հայտարարությունները եւ այլն, եւ այս ամենը վերաբերվում է նաեւ արցախցիներին, ոչ միայն հայաստանցիներին։ Դուք գնում եք Աստծուն դեմ, այս երկուսը ներկայացնում են Աստծո երկիրը, դուք գնում եք Աստծուն դեմ եւ ձեզ դաժան ճակատագիր է սպասում։ Եվ երեք չառաջորը դիտում եմ նաև իբր Արցախում միտինգ է եղել, հավաքվել են իբր, դա միտինգ չէ, դա կազմակերպած է եղել Պուտինի կողմից, քանի որ դուք սրանից տեղյակ չեք, դրա համար այդ մասին հայտնեմ նաև ձեզ, քանի որ Ամերիկայում և Անգլիայում պատրաստում են փաստաթղթեր, որպեսզի անմիջական ներխուժեն Արցախ և ռուսներին ռադան են այդտեղից և ամբողջ մինչև 44 օրվա պատերազմը այդ ամբողջը վերցնելով ադրբեջանցիներին ասեն հեռանում եք այս տարածություններից, ունեք երկու օր ժամանակ, դրա համար սրանք Պուտինը այս սրիկաների միջոցով պատրաստեց իբր Արցախում միտինգ են անում, որ մենք քաղաքականությանը չենք խառնվում, մենք սոված ենք, մեր երեխաները սոված են դրա համար եւ այդ ժամանակ ինչ կլինի։ Իբր Պուտինը հեղինակավոր ազնավորությունը այս ոչնչությունը, սա սրանք ստիպի իբր ճանապարհը կբացվի մի 10 օրով կունենան ուտելիք, արտասամանը կծիծաղի ոռներիդ և դրանից հետո նորից կփակեն։ Ամբողջ Ղարաբաղի այդ միտինգ կոչվածի իմաստը հենց դա է, հենց դրա համար են կատարում, քանի որ ես միակ բանը, որ ռուսները ունեն, ռուսական ագենտատուրան և լավ աշխատում է Անգլիայում և Եվրոպայում, դրա համար Պուտինը հասկանալով, որ սրանք պետք է ներխուժեն միանգամից առանց կարծիք հարցնելու, առանց որևէ մեկին որևէ բան ասելու, հանկարծակի կայծակնային արագությամբ պարսկական ծոցից, Պարսկաստանից և Վրաստանով գալու են Եվրոպայից միանգամից ներխուժեն Արցախ, դրա համար պատրաստեցին այդ իբր միտինգը, իբր Արցախում միտինգը, ոչ թե քաղաքական, ցույց է այլ սովամահության համար, որպեսի ճանապարհը բացեն։ Այստեղ հարցը նորից եմ ասում, եթե դուք գտնվում եք այս ազնավորության երկրում և այս երկիրը ունի իր կանոնադրությունը, ապա դուք հայկական անձնագրերով դուք այնտեղ անլեգալ եք, կամ դուք պետք է ունենաք ադրբեջանական անձնագիր, կամ սա կարող է բոլորիդ դուրս հրավիրել այդ երկրից, կամ կարող է ձեզ բանտերը նստեցնել մի 6 ամիս,
որից հետո դեպորտացիա անի Հայաստան, քանի որ դուք անլեգալ եք այս անձնավորության երկրում։ Ինձ թվում է սա էլ հասկացեք։ Այժմ մոտենանք այս հարցին և սրանց հետո անցնենք առաջ։ Բոլորդ սկսել եք Նիկոլ։ Բայց ինչպես մենք գիտենք, ըստ ներքին պայմանավորվածության Ալիև, Նիկոլ և Պուտին, այս երեքի պայմանավորվածության, պետք է տար 7 շրջանները Լաչինի միջանցքը մնար և դրանով վերջանար ամեն ինչ, իբր դա պատերազմ։ Բայց ինչպես Սերժին են գցել, ինչպես Ռոբերտին են գցել, ինչպես Լևոնին են գցել, այսօր էլ Նիկոլին գցեցին սրանք, և Նիկոլը այդտեղ մեղ չունի, իրականում եթե մենք վերցնենք, Նիկոլը այդտեղ մեղ չունի, Նիկոլը այստեղ փորձում է իր կաշին փրկել։ Բայց մինչև դա նաև հիշենք սրանց մասին, չէ՞ որ սրանք հայտարարեցին, հիմա էլ ով մեզ վճարի, մենք կծառայենք նրանց, այսինքն սրանք ոչ թե Հայաստանի Հանրապետության ազգային ծառայությունն են, այլ ԿԳԲ-ի գործակալներ են, որոնք միգուցե սրանք են Նիկոլին ասում, սա պետք է անես, ես սա ստիպած անում է, քանի որ Մոսկվայից գալիս է հրանգները։ Եվ ինչի չեք, ինչպես Սասնա ծառայերն էր, նույնպես հարցակում սրանց վրա և սրանց հարցերը լուծում։ Եթե սրանց հարցերը լուծվի, Նիկոլի հարցը անմիջապես կլուծվի։ Միգուցե Նիկոլը նաև կանգնի ասի, որ այս ամենը եղել է այսպես, ինձ այսքանով են խապել, այսպես է, թեպետ ինքը բացարձակ սրիկա է։ Բայց բերեք ճշմարտությանը նայենք նաև բաց աչքերով։ Ցանկացածիդ էլ, որ բուտելկի վրա նստացնեն, ինչպես սրան են 2008 թվականին նստասել և ստորագրել տվել ԿԳԲ-ի գործակալ, հետո դարձրեցին վարչապետ և այս ամբողջը կապեցին գլուխը, այնպես էլ սրանք կարող են նաև այսօր ասել, որ սրան պետք է սա էլ անես և այս ամեն ինչն էլ պետք է անես։ Դրա համար, ինչը որ ասում եք, մինչև դա նաև մտածեք կամ ինչ քայլ կատարում եք։ Եվ այս ամենին ծանոթացնելուց հետո սկսեմ հենց սկզբից, որպեսզի նաև ձեզ պարզ լինի այս ամենը։ Շղթայական մեխանիզմ, որի մասին խոսեցի, այստեղ ամենակարևոր հարցը սա է, որ արցախցիները և հայաստանցիները, որոնց բարեկամների, թեպետ իմ ամբողջ բարեկամության 99%-ը Ռուսաստանում է, և բոլորը մտածում են, որ Ռուսաստանը իրենից որևէ բան է ներկայացնում, միայն այս թվերն եմ ցույց տալիս, $30 մեկ շնչին ընկնող հնա ունի Ռուսաստանը, իսկ Ամերիկայի Միացյալ Նահանգները 65,254 դոլար։ Դուք պատկերացնում եք, քանի անգամ ավելի, մոտարապես 200 անգամ ավելի, 2000 անգամ ավելի հարուստ են, քան ռուսներում, այսինքն Ռուսաստանը կեղտոտ սրիկա երկիր է, և չմոռանանք նաև հիշել Խրիմյան հայրիկին։ Եվ որ նրան հարցրեցին, ասեցին, գնացիք Ռուսաստան, ինչ տեսակ, ասեց, ծուրումուր, ցեխոտ, կեղտոտ փողոցներ, անվորակ տներ, հարբեցող տղամարդիկ և անբարոյական կանայք, ուրիշ ոչինչ։ Սա միշտ է եղել Ռուսաստանում և միշտ էլ կա, և ձեր հայերի ձգտումը, եթե մի պետություն Հայաստանի միջոցով է գնում միկրոչիպեր կամ գնում են կանանց հարդարման կամ տղամարդու հետ գլուխ խոզելու մեքենաներից սկսած բռնած մինչև լվացարան լվացքի մեքենա եւ այլը, որ միկրոսխեմաները հանեն
եւ ռազմական տեխնիկան օգտագործի Ռուսաստ Ուկրաինայում այդքան էլ հայտարարք չլինեն, այդ երկրի մասին ինչ կարելի ասել։ Նույնը, ինչ որ սա է կատարում, այս ոչխարը, նույնը կատարում էին Լևոնը, Սերժը, Ռոբերտը, սա է կատարում, երկիրը թալանում եւ երբ որ ագրեսորը գալիս է, ինչով եք պաշտպանվելու, եթե լափել եք երկրի ամբողջ գումարները։ Նույն էլ սա է լափել երկրի ամբողջ գումարները, ինքը հարուստ լինելով իրեն թված, որ երկիրն էլ է հարուստ կամ իրեն համար պետք է կռվեն, եւ ռուսների ոչ մեկի պետք չէ բացի հայերից կռվեն։ Դրա համար եթե դուք բարձրացնում եք Արցախի շրջապատման հարցը, Արցախը չի շրջապատվել, իրականությունը այստեղ այսպիսին է։ Անգլիո-ամերիկյան գաղտնի վերջին խոսակցության ժամանակ ընդունել են որոշում, որին պետք է մասնակցեն նաև շվեդական, նորվեգական, ֆրանսիական զորքերը, հնարավոր է նաև Իրանից, հնարավոր է, քանի որ Իրանով են մտնելու եւ Վրաստանով, որպեսզի Հայաստան միանգամից ներխուժեն եւ Արցախ եւ ռուսներին ասեն ռադները քաշեք այստեղ։ Եվ դրա համար այսօր կազմակերպեցին, 3-4 օրը կազմակերպեցին Արցախում այդ միտինգը, իբր այդ ջայ լակոտ լուկուտել, որոնք դուրս են եկել կամարայիկը, մեկի այդ փորները ուրցրած, այսքան դուրս են եկել, իբր միտինգ են անում, այս ամբողջի նպատակը նա էր, որ իբր Պուտին պապան կբացի ճանապարհը, մատ թափ կտա Ալիևին, Ալիևը կբացի ճանապարհը, մի 10 օրով մի քիչ բան կլափեք, նորից կփակվի ու կսկսվի այն, ինչ որ ասեցի, դեպորտացիա եք լինելու այն երկրից, որտեղ ձեր սիրելի Նիկոլը հայտարարել է, որ Հայաստանի տարածությունը այսքան է, Արցախն էլ Ադրբեջանի անբաժանելի մասը։ Նիկոլը կարող էր այսքանն ասել, Նիկոլը դա իրավունք չուներ, Նիկոլը կարող էր ասել, Հայաստանի տարածությունը, եթե ցանկանում է Մոսկվան, 29,800 քառակուսի կիլոմետր է, բայց Արցախի մասին դա իրավունք չունի ասելու, քանի որ եթե ինքը խոսում է իր տարածության մասին, ապա նա այլ երկիր, Արցախը և Ադրբեջանը իրար մեջ ունեն հարցեր, թե մի երկիր են, թե տարբեր երկրներ են, ապա նա այդ դեպքում իրավունք չունի այդ մասին խոսելու։ Այս ամբողջը, ինչ որ ես ասում եմ, սրանք վերջին անգլիո-ամերիկյան խոսակցության արդյունքներն են, և եթե այստեղ մենք դիտարկում ենք այդ միտինգը, ապա այդ միտինգը հենց այս տականքի ստեղծածն է։ Դրա համար, սիրելի հայեր, ես ժողովուրդ բառը չեմ օգտագործում, քանի որ ժողովուրդը դա իրականում նշանակում է ամբողջ, դուք ժողովուրդ չեք, դուք հայ ազգ եք, սիրելի հայ ազգ, հասկացեք։ Եվ նաև ամենակարևոր հարցերից մեկը այստեղ նաև նշեմ, Հայաստանում ընդհանրապես տեղի է ունեցել 2 ընտրություն։ Լևոնի առաջի ընտրությունը, որը ազգը տեղյակ չէր, որ նա ԿԳԲ-ի կործակալ է, որից հետո թքելով Լևոնի վրա տեղի է ունեցել Վազգեն Մանուկյանին, 96 թիվն էր կարծեմ, և որ Պարոր Հայրիկյան, Վազգեն Մանուկյան, այդ բոլորը միացած էին, դա է եղել վերջին Հայաստանի ընդրությունը։ Դրանից հետո բոլորը եղել է ցիրկ, և Ռոբերտի ընդրությունը, և Սերժի ընդրությունը, և դրանից հետո հայ ազգը զարթոնք էր ապրում, որ Նիկոլն է գալու, Նիկոլի ժամանակ էլ անմիջապես ֆիլմերը նշեցի և ասացի, որ սա ձեզ, եթե նրանք կողանում էին մի քիչ վախելով, սա ամբողջն է կողանալու և ձեզ փուրն է տալու կապոցով, միանգամից փաթեթավորված բոլորիդ
երկրի հետ տուրն է տալու։ Եվ այս ոչխարներին, որոնք գեներալներ են իբր եւ այլն, սրանց բոլորին առաջին հերթին սրանց պետք է գնդակահարել, հետագայում սրան բերել հաշվետվության, որպեսզի հաշվետվություն տա։ Ինչ է իրականում տեղի ունեցել։ Ես իրականությունը գիտեմ, բայց Նիկոլը այդ մասին նույնպես կպատմի։ Եվ սրան նման հազարավոր մարդիկ է փչացել Լևոնը եւ ԿԳԲ-ն, եւ սա արդեն փչացած ազնվորություն է, փչացած մեխանիզմ, որը չի կարող Հայաստանը ղեկավարել։ Եվ այսօր իմ ասածը դուք եստեղ լավ հասկացաք, որ Արցախի այդ միտինգը մտածել է այս, ինչպես ռուսները են ասում, սուկան, որպեսի նաև արցախցիների և հայերին սիրաշահի, սրան մի հատ մատ թափ կտա և սա ճանապարհը կբացի, և հայերը կասեն, Ամերիկան հազար անգամ ասեց, Անգլիան ասեց, Ֆրանսիան ամեն օր է ասում, տեսակ Պուտինը մի հատ ասեց, Ալիևը ճանապարհը բացեց, և սրանց նշած նաև, որ սպասում է արցախահայերի դեպորտացիա իրենց հայրենիքից, քանի որ Նիկոլը ճանաչել է դա որպես Ադրբեջանի անբաժանելի մարդ։ Այժմ ձեզ հարց, թե արցախցիների, թե հայերից, սրանց փորձել եք, և սրանք ձեզ, և մորթել են, և ձեր երեխաների գլուխներով խաղացել ֆուտբոլ, նույնիսկ ձեր տատիկ-պապիկ են այլանդակել, մահապատի ենթարկելով, Բաքվի բանտերում հայ տղաներին բռնաբարում են, և տարբեր սրիկայություններ են նրանց հետ կատարվում, ձեզ ինչ է թվում, և դրանից հետո դուք պետք է նորից փորձեք սրանց ճանապարհը բռնեք, եթե եկել են սրանք և ասում են, որ մենք պատրաստ ենք ձեզ թև թիգում կանգնելու, այսինքն դուրս է գալիս, որ հայերին պետք է թև թիգում, հայերին պետք է ռուս-թուրքական, ազերիական այդ բորենիների երախում սատկել, իրոք դա ձեր արդեն սատկելու պահն է, սա է ուրիշ, ոչինչ չկա։ Դրա համար, երբ որ խոսում եք իրականությունը, ես ընդհանրապես փորձել էի չխոսել, ինչի խոսեցի, քանի որ նկարներն էլ չեմ ուզում ցուցադրել, Արցախի լակոտ լուկու տարայիկ չեղացի հետ դուրս գալով, իբր միտինգ են անում, դա քաղաքական միտինգ չէ, դա միտինգ է, որպեսի Լաչինի ճանապարհը բացեն, Բերձորին էլ Լաչին են ասում, քանի որ արդեն Ռուսաստանի ագենտները հայտնել էին Պուտինին, որ շտորմ է սկսվելու Արցախ Հայաստանի վրա, և դու հեռանալու ես նաև այդտեղից, ոչ միայն Ուկրաինան է, և միևնույն ժամանակ շտորմը, ասեմ, Սև ծովով են գալու, և Իրանով, նախ Վրաստան, հետո միանգամից է դա լինելու, մի կես ժամ տարբերությամբ Վրաստան Հայաստան են մտնելու երկու կողմով, և երկուսն էլ ազատագրեն, բայց այստեղ նորից իրենց աշխարի առաջ հայերը, հատկապես արցախցիները դու Նիկոլը վերջին պահին դրեցիք այլելանելի դրության մեջ, քանի որ դուք ինքներդ սրիկ էիք, այսինքն եթե սրանք այդ քայլին չդիմեն, դա նշանակում է, որ դուք սրիկ էիք և նորից հավատացել էիք, Հայաստանում Արցախում սրա նկարներն ու պլակատները կբարձրացնեք, երբ որ ինքը իզգո է, ճանաչվել է լկտի տականգ, որը երեխաները վաճառել ուկրաինական, և այսօր հայերդ հանդիսանում եք նրա բարեկամը, դուք հանդիսանում եք համաշխարհային սրիկայի բարեկամը, երբ որ դուք կործանման եզրին եք կանգնած։
Ուրեմն մտածեք այսքանը։ Մտածեք այսքանը, կոնե Արցախում եւ Հայաստանում եւ ինչու՞ չեն նաեւ եվրոպական բոլոր երկրներում Հայաստանի դեսպանատան դեմը, Միացյալ Նահանգներում եւ այլ երկրներում, որտեղ շատ հայեր կան, դուրս է գալիս եւ պահանջում, որպեսզի Նիկոլը հեռանա, մենք պահանջում ենք Հայաստանի եւ Արցախում, որպեսզի միջազգային միջնորդներ եւ միջազգային խաղապահ զորքեր մտնեն, հրաժարվում ենք ռուսական զորքից, ինչի՞ չեք այժմ կատարում, Նիկոլի ժամանակ բոլորից ստիպեցին, դուրս էիք եկել փողոցներ, չգիտեիք ինչ անեիք, դեսօր էլ դուրս եկեք, արտասամանի հայեր, Ռուսաստանի հայեր եւ այլն, սա է ճշմարտություն, դուք ինքներդ եք ցանկացել, իսկ հիմա վերջում ասեմ ամենակարևորը, իսկ եթե ցանկանում եք իրականությունը ամբողջությամբ իմանալ, ապա այդ դեպքում ես պետք է խոսեմ, ես պետք է խոսեմ բոլոր հայերի անունից, խոսեմ աշխարհի տիրոջ հետ, հեռահար խոսեմ աշխարհի տիրոջ հետ եւ նամակ ուղարկենք աշխարհի տիրոջը, որ այսօր արքա ազգը, հայերը, հայերին դու թույլ ես տալիս այս բորենիները, գայլերը հոշոտեն, դու ինքդ հանդիսանալով այժմյան աշխարհի Տեր, Աստված եւ արքայական ազգ, դու թույլ ես տալիս, որ այս ցեղատեսակները արքային ոչնչացնեն, հոշոտեն, արքային արքան միայն կարող է ոչնչացնել, այն էլ արքան միշտ արքային թողնում է եւ պատերազմի դաշտում միայն արքան սրից կարող է մահանալ, կանգնած թող մեռնեն հայերը, դրա համար պետք է ճշտել մեր այսօրվա ծանր իրավիճակում, մենք ով ենք, սրանք են ցանկանում մենք մահանանք, թե ես լեկտիներին են անում, սրանք փորձում են փրկել, ես սա անում եմ ձեզ համար, կարող եմ անել ձեզ համար, որպեսզի ձեզ պարզ լինի, թե իրոք սրանք են սրիկաները, թե սրանք են սրիկաները, սրանք փորձում են իրենց մահից առաջ, քանի որ սրանք օգտագործեցին եւ այժմ սրանք զուգարանի թուղթ են, հետևները պետք է սրբեն, դեն նետեն, փորձում են այդ դեն նետելուց առաջ նաև մեզ վնասեն, կցանկանաք կարող եմ գալ Հայաստան, դա կատարել, որպեսի հասկանաք, որ իրականում իրականությունը այլ է, նորից կրկնեմ, սա միակ դեպքն է, եւ որ սրանց եւ թեկուս սրանց եւ այս բոլորի շահերը համընկնում են մեր շահերի հետ, եւ այս վեցը միայն, ես այդտեղ չեմ ասում նաեւ այլ ազգեր, այս վեցը միայն ավելի ուժեղ են 30-40 անգամից ավել, քան սրանք միասին վերցրած, եւ սրանց համախոհները թեկուս նաեւ Չինաստանը սրանց հետ միասին վերցրած, Չինաստանը արտադրում էի եւ ամերիկյան, եւ անգլիական, եւ ֆրանսիական, եւ տարբեր երկրների արտադրանքներ, ճապոնական, կորեական, բայց Չինաստանը ռազմական բարձր տեխնոլոգիաների գծով այդ բոլորին զիջում է, նրանք չեն կարող 1.5 միլիարդ հանոց երկրին, ինչպես նաեւ Հնդկաստանը, չեն կարող տալ այնպիսի հնարավորություն, որ հետագայում իրենց փորձի ոչնչացնել, եթե դուք կարատե, մարատե եք դիտում, ճապոնական, չինական եւ այլն, կունֆու, մունֆու, ապա այս տեսակը, այս աշխարհի տերերի, ես ներկայացուցիչներն են իմ, աշխարհի տերերը ձեր սիրելի Չինաստանին նույնիսկ մինչ օրս, տատիկը սրանից մի 10-15 տարի, 10 տարի առաջ էլ չկա, կարծեմ, Հոնկոնգը ոչ թե տվեց իրենց, նվիրեց, այլ Հոնկոնգը միացնելով Չինաստանին, Հոնկոնգում
չինական օրը 7 միլիարդ ամերիկյան դոլարի կորչում, այսինքն ասեց, որ հարկերս պետք է մուծեք, թե չէ, կփակեմ նաև ազատ շուկահարաբերությունները և ձեր արտադրանքը կմնա ձեր վրա, դուք ինքներդ ինքնավոր չնչացման կարժանունակ։ Այսօր Հայաստանը կանգնած է լինել չլինելու հարցի առաջ, դրա համար լավ մտածեք, թե այդ արցախյան միտինգի իմաստը ո՞րն էր։ Ես անմիջապես, երբ որ իմացա սրանք ինչ քայլ են դիմելու, անմիջապես հասկացա, որ սա էս սրիկայի սարկասն է, և այդ տղայի կծկտուր խոսալը, երբ որ ռուսախոս հայ է նրան հարցնում էր, և նույնիսկ տեսնելով Արայիկ և այլն, հասկացա, որ սա ստեղծված է նրա համար, սրա ռեյտինգը բարձրացնելու, նորից հայերը և արցախահայերը սրանցից երես թեքեն, և հետագայում սրանք միանգամից մեկ օրվա մեջ կուլտան Հայաստան, Ալթայի տանկերով, թուրքական, որը մտնելով Թուրքիայի սահմանից մինչև նոյեմբերյան կհասնի 2-3 ժամվա ընթացքում, ճանապարհին ոչ մի արգելք չունենալով։ Հասկացեք այսքանը, եթե Հայաստանը այսօր ապրում է, դա սրանց շնորհքն է, այս սրանց շնորհքն է, և եթե փորձում եք ապրել, ապա միայն կապը և ում կարելի է չմերժել սրանքի։ Հակառակը գնալու եք կործանվան, եթե այսօր փրկվեք, վաղը նորից կգնա կործանվան, եթե սրանց մերժեք և բռնեք ինչ-որ, թեկուզ հենց սրանց, թե սրանք են մեզ համար լավը, դուք լավը չեք, տերը նրանք են, իմացեք և իրականության բաց աչքերով նայեք։